Օգոստոսի 11-ին ոստիկանությունում տեղի ունեցավ խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանը։ Մասնակցում էին ոստիկանության կոլեգիայի անդամներ, կենտրոնական ապարատի ծառայությունների ղեկավարներ, տարածքային վարչությունների և բաժինների պետեր։ Ներկայացնելով քննարկվող թեման ու խնդիրները, Հունան Պողոսյանը նշեց. Այսօր մեր սեմինար խորհրդակցությունը նվիրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրական բարեփոխումներին, ոստիկանության պետի ցուցումով նաև ոստիկանության ղեկավարությունը ձեզ հրահանգել էր ուսումնասիրել սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը։ Կարծում եմ ուղիղ շփման և քննարկումների միջոցով այսօր մեզանից յուրաքանչյուրը կստանա իրեն հետաքրքրող հարցերի շուրջ սպառիչ պատասխաններ և պարզաբանումներ։ Այնուհետև Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի նախագահի խորհրդական Հայաստանի Հանրապետության նախագահին առընթեր սահմանադրական բարեփոխումների մասնագիտացված հանձնաժողովի անդամ Գևորգ Դանելյանը ներկայացրեց սահմանադրական բարեփոխումների նպատակը, սկզբունքները, կառավարման համակարգի փոփոխության առանձնահատկությունները։ Բարեփոխումների հայեցակարգը ներկայացնելուց հետո Գևորգ Դանելյանը պատասխանեց ոստիկանության գործունեության առաջնահերթություններին, գործառույթներին, օրենսդրական դաշտի նախատեսվող փոփոխություններին ու սահմանադրական բարեփոխումներին վերաբերող մի շարք այլ հարցերի։